Готов провести личную встречу. Վլադիմիր Պուտինը պատրաստ է հանդիպել Վլադիմիր Զելենսկիի հետ, բայց միայն վերջնական խաղաղության համաձայնագիր ստորագրելու համար, այն էլ իր պայմաններով։ Я не предлагаю эту встречу, но если кто-то предлагает... Ես չեմ առաջարկում հանդիպում կազմակերպել, բայց եթե ինչ-որ մեկն առաջարկում է, խնդրեմ, թող գա Մոսկվա և մենք կհանդիպենք։ Можно встретиться и в третьей стране. Կարելի է հանդիպել նաև երրորդ երկրում, բայց միայն այն դեպքում, երբ խաղաղության համաձայնագրի շուրջ ձեռք բերվեն վերջնական պայմանավորվածություններ, ես կմասնակցեմ այդ հանդիպմանը միայն ինչ-որ բան վերջնական ստորագրելու համար, ոչ բանակցելու։ Պուտինը հիշեցրել է, որ ռուս-ուկրաինական հակամարտությունը սկսվել է Եվրամիությանը միանալու Ուկրաինայի ձգտումներից, ինչին իր խոսքով Ռուսաստանը դեմ չի եղել։ Կրեմլը պատրաստ է Եվրամիությունից որպես բանակցող ընդունել ցանկացած առաջնորդի, որը, ինչպես Պուտինն է ասում, ինչ-որ գարշելի բան ասած չի լինի Ռուսաստանի հասցեին։ Դաշնության նախագահը տվել է Գերհարդ Շրոդերի անունը։ Նա Գերմանիայի կանցլերն է եղել 1998-ից 2005 թվականներին։ Эти деятели на Западе. Այդ արևմտյան գործիչները բոլորին խաբում են, հիմա էլ դա հրապարակային են անում։ Нас обманывать еще... Նրանք մեզ սկսել են խաբել ՆԱՏՕ-ի դեպի արևելք ընդլայնման մասին 1990-ականների սկզբից։ Հետո ի՞նչ եղավ։ Не сделает НАТО. Ну и что? Սա է ներկայիս իրավիճակի պատճառը։ Այնպես որ նրանք են մեզ հետ պատերազմում, և արդեն պարզ է՝ ուկրաինացիների ձեռքով։ Միացյալ Նահանգների միջնորդությամբ կնքված եռօրյա հրադադարի երկրորդ օրն է։ Գերիների փոխանակման վերաբերյալ Մոսկվան Կիևից որևէ առաջարկ չի ստացել։ Ըստ Դաշնության նախագահի, Ռուսաստանը 500 մարդու ցուցակ է ներկայացրել։ Կիևը չի պատասխանել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը այսօր հայտնել է, որ Ուկրաինան հրադադարի ռեժիմը խախտել է ավելի քան 16 հազար անգամ։ 8 անգամ հարձակվելով ռուսական դիրքերի վրա, ավելի քան 6000 անգամ հարվածելով ԱԹՍ-ներով։ Մոսկվան սպառնում է հայելային պատասխանով։ Մոսկվան խոսում է ուկրաինական պատերազմի հնարավոր ավարտի մասին, իսկ այ Մերձավոր Արևելքում իրավիճակը կարծես հակառակ ուղղությամբ է շարժվում։ Իրանի շուրջ ցանկացած նոր էսկալացիա կունենա աղետալի հետևանքներ բոլոր կողմերի համար, հայտարարել է Պուտինը, վստահեցնելով, որ պատրաստ է կրկին ներգրավել Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցություններում։ И Иран доверяет нам в полном объеме. Իրանը մեզ լիովին վստահում է և դա ունի իր հիմքերը։ Նախ, մենք երբեք որևէ համաձայնագիր չենք խախտել։ Договорённости. Во-вторых, мы Երկրորդ, մենք շարունակում ենք Իրանի խաղաղ միջուկային ծրագրերը՝ կառուցելով Բուշերի ատոմակայանը։ И продолжаем строить. Եվ խաղաղ միջուկային ոլորտում մեր համագործակցությունը կախված չէ ներկայիս իրավիճակից։ Axios-ը հայտնում է, որ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն և Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը Մայամիում հանդիպել են Քաթարի վարչապետ Մոհամեդ բին Աբդուլռահման Ալ Թանիի հետ՝ Իրանում պատերազմը դադարեցնելու համաձայնագիրը քննարկելու համար։ Axios-ը, հղում անելով իրազեկ աղբյուրներին, հայտնում է, որ Քաթարը, Պակիստանը, Եգիպտոսը, Թուրքիան և Սաուդյան Արաբիան համատեղ են աշխատում համաձայնագրի հասնելու ուղղությամբ։ Սակայն մինչ դիվանագետները խոսում են խաղաղությունից, շարունակում են պայթել ռումբերը։ Լիբանանի հարավում իսրայելական հարվածների հետևանքով զոհվել է առնվազն 39 մարդ, այդ թվում երեխաներ։ Թել Ավիվը հայտարարել է, որ թիրախավորել է Հեզբոլլահի զինյալներին, իսկ վերջիններս պատասխանել են հրթիռներով ու անօդաչուներով։ Իսրայել-Լիբանան հրադադարը, որը երեք շաբաթով երկարաձգելու համար միջնորդել էր Դոնալդ Թրամփը, փաստացի շարունակում է խախտվել։ Լուրեր կան, որ Իսրայելի և Լիբանանի ներկայացուցիչները բանակցությունների երկրորդ փուլն անցկացնելու համար կհանդիպեն հինգշաբթի և ուրբաթ Վաշինգտոնում։ Մինչ աշխարհը շունչը պահած հետևում է հին ու նոր հակամարտություններին, մի նոր վտանգ է գլուխ բարձրացնում։ Նիդեռլանդական զբոսաշրջային նավում հանտավիրուսի բռնկումից հետո եվրոպական մի քանի երկրներ սկսել են իրենց քաղաքացիների տարհանումը։ Գերմանիան, Ֆրանսիան, Բելգիան, Իռլանդիան և Նիդեռլանդները հատուկ ինքնաթիռներ են ուղարկում Կանարյան կղզիախմբի Տեներիֆե կղզի ուղևորներին դուրս բերելու համար։ Հանտավիրուսը հիմնականում տարածվում է կրծողների միջոցով։ Մարդը կարող է վարակվել շնչելով այն տարածքի օդը, որտեղ կան վարակված մկների կամ առնետների արտաթորանքի, մեզի կամ թքի մանր մասնիկներ։ Հիվանդությունը շատ տարածված չէ, բայց կարող է շատ վտանգավոր լինել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը համենայն դեպս պնդում է՝ սա նոր քովիդ չէ։ Չնայած ԱՀԿ-ի վստահեցումներին, հանտավիրուսը հիշեցնում է՝ աշխարհը շարունակում է ապրել ոչ միայն պատերազմների, այլև նոր կենսաբանական սպառնալիքների ստվերում։